Առաջին լրատվականի թիմին հյուրընկալել է Չեխիայի դեսպան Տեր-Պետրոսյանը։ Պարոն դեսպան, շնորհակալ եմ այս հնարավորության համար։ Սկսենք Չեխիայի խորհրդարանի պատգամավորների պալատի նախագահի Մարկետա Պեկարովա Ադամովայի պաշտոնական այցից։ Ինչ փուլում են հայ-չեխական հարաբերությունները, որ նշանավորվեցին այս բարձրաստիճան այցով։ Որպես դեսպան կասեմ, որ Չեխիայի Հանրապետության և Հայաստանի միջև հարաբերությունները հիանալի են։ I will say the relationship between the Czech Republic and Armenia is great. And I think that the Կարծում եմ վերջին այցը դրա վառ ապացույցն է։ good proof of that. Պարոն դեսպան Տիկին Պեկարովա Ադամովան խոստացավ, որ ամեն ինչ կանի Բաքվին Երևանի հետ բանակցությունների սեղանի շուրջ վերադարձնելու համար, խոստացավ օգտագործել բոլոր առկա լծակները, որպեսզի Բաքուն վերսկսի Հայաստանի հետ խաղաղության շուրջ բանակցությունները։ Դրան հաջորդեց նրա այցը Բաքու, բայց խաղաղության պրոցեսը ձգձգվում է, եւ սա Բաքվի կողմից պայմանագիր ստորագրելու պատրաստակամության բացակայության նշան է։ Ինչ ուղերձներ է ստացել ու փոխանցել Տիկին Ադամովա Պեկարովան Բաքու կատարած այցի ընթացքում խաղաղության պրոցեսն առաջ մղելու համար։ Նախ եւ առաջ նշեմ, որ Չեխիայի Հանրապետությունը, ինչպես եւ Եվրամիությունը, ցանկանում է, որ Հարավային Կովկասի տարածաշրջանը լինի խաղաղ, կայուն եւ բարգավաճ։ Մենք պատրաստ ենք ակտիվ աջակցություն ցուցաբերել։ Ինչ կարող ենք անել։ Կարող ենք ստանձնել մոդերատորի կամ միջնորդի դեր, ինչը Չեխիան տևական ժամանակ է փորձում է անել։ Փորձում ենք լավ հարաբերություններ ունենալ եւ հայկական եւ ադրբեջանական կողմի հետ։ We try to have good relationships with both Armenia and Azerbaijan. We want to Ուզում ենք ունենալ աշխատանքային հարաբերություններ, գործնական հաղորդակցություն։ Կարծում ենք այս ամենը իրականում կարող է նպաստել խաղաղ լուծմանը, որին աջակցում ենք։ We think that can contribute to a peaceful solution that we support. Now Երբ մեր խորհրդարանի խոսնակը եկավ Հայաստան, նա հստակ հայտարարեց, որ Չեխիան աջակցում է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրին, ինչը բխում է նաեւ մեր շահերից։ A peace agreement between Armenia and Azerbaijan is actually something that we support, and it is in our interest as well. Ահա այս ուղերձը նա փոխանցեց այստեղ Հայաստանում, նույն ուղերձը փոխանցեց նաև Ադրբեջանում։ And she delivered that as well in Azerbaijan. Նա Հայաստանում լսեց, որ հայկական կողմը հակված է եւ պատրաստ է շարունակել խաղաղությանն ուղղված բանակցությունները։ Նույնպիսի հավաստիացում լսեց նաև Ադրբեջանում։ Այսպիսով, իրականում երկու կողմերն էլ հստակ նշեցին, որ շահագրգռված են խաղաղության պայմանագրով, պատրաստ են շարունակել խաղաղության գործընթացը։ And they are ready to continue in peace talks or peace negotiations. PACE delegates decided to expel Azerbaijan. ԵԽԽՎ-ն մեկ տարով հեռացրեց Ադրբեջանի պատվիրակությանը։ Եթե Բաքվի իրական մտադրությունը խաղաղության պայմանագիր ստորագրելն է, ինչպես կմեկնաբանեք այս որոշումը։ How would you comment on this? So first of all, I think that Նախ կարծում եմ Ադրբեջանը իսկոյ չէ, շատ ամպագորգոր է հնչում, մի իրավիճակ է ստեղծվել, որի պատճառների մասին լսել ենք խորհրդարանականներից։ There are clear reasons for that, and we've heard those reasons by the parliament members. I'm not going to comment Չեմ on that. պատրաստվում մեկնաբանել դրանք։ Բոլորս էլ կարող ենք կարդալ, թե որն է ձեր մատնանշած որոշման պատճառը։
decision that you just mentioned. Միևնույն ժամանակ մենք իհարկե ցանկանում ենք համոզվել, որ երկու կողմերն էլ նկատի ունեմ Հայաստանը եւ Ադրբեջանը միայն չեն խոսում խաղաղությամբ շահագրգիռ լինելու մասին։ Meaning Armenia and Azerbaijan. They don't only speak about their interest in continuing or their interest about the continuation of the peace negotiations, but we would like to Ցանկանում ենք տեսնել իրական գործ, իրական քայլերի եւ դրա մասին բաց խոսում ենք մեր հայ ու ադրբեջանցի գործընկերների հետ։ Speaking openly about to our Armenian as well as our Azerbaijanis colleagues and as I Ինչպես արդեն ասացի, երկու կողմից էլ լսում ենք, որ շահագրգռված են առաջընթացով խաղաղության բանակցություններով։ Genuine and they are genuinely interested in progress in peace talks. Do you believe that Եվ երկրորդ, Բաքվի քաղաքական մեկուսացումը օգնում է, թե ընդհակառակը խանգարում է խաղաղության process-ին։ or just the opposite, might it hinder? I'm not sure whether the word Վստահ չեմ, որ ձեր արտաբերած բառն իրականում ճիշտ է, քանի որ ինչպես նշեցի, մի յուրօրինակ իրավիճակ է, որի ետևում առանձնահատուկ պատճառներ են։ Reasoning behind it. Բաքվի պատվիրակությունը լիազորություններ չի ունենալու ԵԽԽՎ-ում առաջիկա տարվա ընթացքում։ And this is actually not Նրանք մեկ տարի իրավունք չունեն գալ ԵԽԽՎ։ Այո, եւ սա այն իրավիճակը չէ, որը պետք է մեկնաբանի Հայաստանում Չեխիայի դեսպանը։ This is a decision of the parliament members. Ինչպես նշեցի, սա խորհրդանի անդամների որոշումն է, նրանք բացատրել են պատճառը։ The Czech Republic Չեխիայի դիրքորոշումը բավականին չափավոր է։ Մենք չենք մասնակցել քվեարկության գործընթացին, քանի որ կարծում ենք ավելի լավ է խոսել, քան չխոսել, ավելի լավ է խոսելու հնարավորություն ունենալ, քան չունենալ։ Because we think that it is better to talk than not to talk. It is better to have an opportunity to talk than not having it. Հայ-ադրբեջանական սահմանին Եվրամիության դիտորդական առաքելությունն ընդլայնվեց, Եվրամիության անդամ որոշ երկրների հետ պաշտպանական գործակցություն է նշմարվում, Ադրբեջանը վերջերս, թեև տերմինի հետ համաձայն չէ, հեռացվեց ԵԽԽՎ-ից։ Հայաստանին աջակցելու գործիքակազմը սպառված է, թե ավելին սպասել, թե պաշտպանական գործակցության եւ թե քաղաքական աջակցության իմաստով, հաշվի առնելով, որ անվտանգային սպառնալիքը Ադրբեջանից Հայաստանի դեմ պահպանվում է, քանի դեռ խաղաղության պայմանագիր չի ստորագրվել եւ գործնականում չկան արդյունքներ։ Yeah. Again, we hope that the peace treaty Այո, եւ նորից մենք հույս ունենք, որ խաղաղության պայմանագիրը շուտով կստորագրվի, մենք լավ նախանշաններ ենք տեսնում։ We see good signs. Պետք է կրկնեմ, որովհետև դա շատ կարևոր է։ Մենք որպես Չեխիայի Հանրապետություն, որպես Եվրամիություն շահագրգռված ենք դրանում։ This is what we as the Czech Republic and we as the European Union are interested in. Խաղաղության պայմանագիրը քննարկվել է երկու կողմերի միջև, Հայաստանի եւ Ադրբեջանի միացյալ ջանքերը կբերեն խաղաղություն եւ կայունություն այս տարածաշրջան։ In a joint effort of Armenia and Azerbaijan that would bring peace and stability to this region. This is actually something that Մենք փորձում ենք աջակցել, իսկ Հայաստանում Եվրամիության առաքելությունը, որի մասին հիշատակեցիք, գործիքներից մեկն է։ Armenia that you mentioned is only one of the tools. You're correct. There was a decision adopted that the EU mission will be broader. So it will be even stronger. Դուք իրավացի եք, կայացվել է Եվրամիության առաքելությունը ընդլայնելու որոշում, բայց սա միակ գործիքը չէ, որով Եվրամիությունը աջակցում է խաղաղության բանակցություններին եւ Հայաստանին։ Եվրամիությունում քննարկել են տարբեր գործիքակազմեր, Հայաստանին ավելի ուժեղ եւ խորը աջակցություն ցուցաբերելու համար։ The peace negotiations and to support Armenia, actually. This whole fall, we in the European Union have discussed various
tools, various instruments of support. Այդ գործիքներն այժմ մշակում ենք, դրանք բխում են Հայաստանի եւ Եվրամիության միջև երկկողմ համաձայնագրից, այսպես կոչված համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագրից։ Մենք Եվրամիությունում աշխատում ենք նաև խաղաղության եվրոպական հիմնադրամի միջոցով Հայաստանին աջակցելու հնարավորության վրա։ Հույս ունենք, որ Եվրամիությունն այս գործիքը ևս կօգտագործի Հայաստանին օգնելու համար։ Armenian agreement, so-called SIPA, but also we in the European Union are working with the possibility of supporting Armenia through European Peace Facility. This is another instrument that the European Union will hopefully use in order to support Armenia. Վերադառնանք տիկին Պեկարովա Ադամովայի այցի տնտեսական մասին։ Չեխական պատվիրակությունը կազմված էր տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի ներկայացուցիչներից, առևտրի նախարարության ներկայացուցչից բիզնես ֆորում անցկացվեց, որն է երկկողմ տնտեսական օրակարգը։ We are trying to deepen the economic relations between Armenia. Փորձում ենք խորացնել տնտեսական հարաբերությունները Հայաստանի եւ Չեխիայի միջև։ The trade between Armenia and the Czech Republic has been growing quite significantly. Ուրախ եմ տեսնել, որ երկու երկրների միջև առևտրաշրջանառությունը էականորեն աճում է, ինչը ակնհայտ է վերջին 2 տարիներին եւ կրկնապատկվել է։ Տեսնում ենք նաև, որ Հայաստանն ուժեղ է ու փորձում է կենտրոնանալ մի քանի ոլորտների վրա, որոնց թվում է IT ոլորտը։ Ահա թե ինչու տիկին խոսնակը որոշեց Հայաստան գալ չեխական ընկերությունների փոքր պատվիրակության հետ, որի մեծ մասը IT ոլորտի ներկայացուցիչներ էին։ And that's why Madam Speaker decided to bring along a small delegation of companies, Czech companies, mostly from IT. Տեղի ունեցավ բիզնես համաժողով եւ այս այցը, ինչպես նաեւ բիզնես համաժողովը անցյալում կյանքի կոչված գործողությունների շարունակությունն էր։ Actually was a continuation of activities that we have already carried out in the past. There was a group of Armenian Հայկական IT ընկերությունների ներկայացուցիչներն իրենց հերթին այցելել են Չեխիա, հանդիպումներ ունեցել իրենց գործընկերների ու պոտենցիալ գործընկերների հետ։ Անցած տարի վարչապետ Փաշինյանը ևս այցելեց Չեխիա, տեղի ունեցավ բիզնես համաժողով միջկառավարական հանձնաժողովի մասնակցությամբ, ինչը ևս հավելյալ գործիք է չեխական եւ հայկական ընկերությունների միջև բիզնես կապերը խթանելու համար։ Այսպիսով տիկին խոսնակի Հայաստան այցի շրջանակում չեխական IT ընկերությունները հանդիպեցին իրենց հայ գործընկերների հետ։ Նրանք ներկայացրին ոլորտին առնչվող խնդիրների իրենց լուծումները, տեղի ունեցան գործնական քննարկումներ եւ այժմ պետք է հուսալ, որ այդ քննարկումները կտան իրենց շոշափելի արդյունքները։ There were business talks, B2B talks held, and I hope now we can only hope that these business-to-business talks will result in a productive and like particular practical results exactly in business deals to be fully open. Մշակութային կապերի մասին վերջերս աչքովս ընկավ մի հայտարարություն, որում չեխ ժամանակակից սպառուսույցը Հայաստանում բարի դպրոցի կամ թատրոնի հետ համագործակցություն էր փնտրում։ Ինչպես եք գնահատում հայ-չեխական մշակութային հարաբերությունները։ Again,
Եվ նորից ցանկացած դեսպան կասի, որ ինչպես տնտեսական, քաղաքական, այնպես էլ մշակութային կապերը շատ լավն են ու խոստումնալից։ The cultural ties between the Czech Republic Երկու երկրների Չեխիայի եւ Հայաստանի միջև մշակութային հարաբերությունները եւս շատ խոստումնալից են։ Both countries are actually very cultural countries. We know that Armenia is Քանի որ երկու երկրներն էլ ունեն հարուստ մշակույթ, Հայաստանը մշակութային կայսրություն է։ In the world, the country full of talented, educated Առաջին քրիստոնեական երկիրն աշխարհում, երկիր, որտեղ բնակվում են շատ տաղանդավոր, կրթված մշակութային մարդիկ։ Make the ties again to put them in practice and to make them even institutionalized. So ties between our cooperation Փորձում ենք այդ կապերը դնել գործնական հունի մեջ եւ դարձնել ավելի համակարգված։ I was very glad to see that Բարի դպրոցների միջև համագործակցությունն այդ օրինակներից մեկն է։ Շատ ուրախ էի տեսնել, որ զարգանում է նաև ազգային թանգարանների միջև համագործակցությունը։ Տիկին խոսնակի այցի շրջանակում համագործակցության հուշագիր է ստորագրվել Չեխիայի ազգային թանգարանի եւ Հայաստանի պատմության թանգարանի միջև։ The Czech National Museum and the Armenian Historical Museum was signed. The first exhibition prepared by the Czech National Այստեղ բացվել է նաև Չեխիայի ազգային թանգարանի առաջին ցուցահանդեսը, որ տևելու է 2 ամիս, ներկայացված են ամրոցների, դղյակների լուսանկարներ։ 2 more months. It's an exhibition of Czech castles and chateaux, and I would like to take this opportunity to invite everyone to visit that exhibition. Ցանկանում եմ այս հնարավորությունն օգտագործել ու հրավիրել բոլորին ցուցահանդես։ The Czech Republic, so the museum Հույս ունեմ, որ շուտով Չեխիայում կկազմակերպվի հայկական ցուցահանդես։ We have other plans to present the Czech culture in Armenia and the Armenian culture in the Czech Այսպիսով Republic. թանգարանների միջև համագործակցությունը զարգանում է։ Ունենք ծրագրեր չեխական մշակույթը Հայաստանում, հայկական մշակույթն էլ Չեխիայում ներկայացնելու ուղղությամբ։ This year is a year of anniversaries of several important personalities. There will be a 100th anniversary of Օրինակ, այս տարի լրանում է Ֆրանց Կաֆկայի մահվան 100-րդ տարելիցը, գրող, որին Հայաստանում շատ լավ են ճանաչում, Հայաստանում շատ հայտնի գրող է։ նախատեսում ենք Հայաստանում կազմակերպել մի քանի միջոցառում, նաև ծրագրում ենք Երևանի կենտրոնում որմնանկարչության միջոցով ընդգծել չեխ-հայկական հարաբերությունների կարևորությունը։ Several concerts here in Armenia. We also are planning to paint, to have a mural painting here in the center of Yerevan, a large painting, a large painting on a wall with celebrating the Czech-Armenian relationship. So there are cultural projects. Ուրախ եմ տեսնել, որ մշակութային համագործակցությունը տալիս է արդյունքներ։ I'm happy to see that culture is a field that we not only speak about as the joint ground, as the common ground, but we also see results of that. Եվս մեկ վերադարձ քաղաքականությանը, Բաքուն ենթադրաբար ձերբակալել է Չեխիայի քաղաքացու հայ-ադրբեջանական սահմանն անցնելիս։ Ինչպես կմեկնաբանեք։ I can only confirm that fact. I can confirm that a Czech Կարող եմ միայն հաստատել այդ փաստը։ Կարող եմ հաստատել, որ Ադրբեջանի ոստիկանական ուժերը ձերբակալել են Չեխիայի քաղաքացու հայ-ադրբեջանական սահմանը իբրև թե անօրինական հատելու մեղադրանքով։ Illegal or with an accusation of an allegedly illegal crossing of the Armenian-Azerbaijani border. Our embassy in Baku
Բաքվում մեր դեսպանատունը կապի մեջ է այդ մարդու ընտանիքի հետ, հետաքննություն է ընթանում։ And the whole case is under investigation. Սա համարում եք Չեխիայի դեմ քաղաքական ճնշման քայլ։ I see this as Տեսնում եմ մի գործ, որը հետաքննվում է, չեմ խոսի քաղաքական ճնշման մասին, մենք փորձում ենք հասկանալ, ինչ է տեղի ունեցել, ստանդարտ ընթացակարգ է։ Speak about a political pressure. We are trying to learn what happened, and this is a standard procedure. Շատ շնորհակալ եմ այս հնարավորության համար։ Խնդրեմ, ուզում եմ օգտվել վերջին րոպեի հնարավորությունից ու շնորհավորել ձեզ նոր հաղորդաշարի կապակցությամբ։ Ուրախ եմ, որ առաջին հյուրերից մեկը ես եղա։ Congratulate you on a new TV show. Առաջին լրատվականի թիմին դեսպանատանը հյուրընկալեց Չեխիայի դեսպան Պետր Պիրոնչիկը։ Կհանդիպենք։